Երկու ամիս Մարալիկի համայնքապետարանը չի աշխատում։ Ադեկվատ հաղորդման հեղինակները գնացել են Մարալիկցիների հետ զրուցելու։ Նարդու սեղանի շուրջ Մարալիկցիների հետ, որտեղ հիշել են Գորբաչովից սկսած մինչև Նիկոլ Փաշինյան։ Միջալից շատ նորմալ, ադեկվատ, հյուրասեր մարդիկ են։ Ամենաադեկվատ, այսպես ասեմ, տեսանկարահանումները մենք իրականացրել ենք Մարալիկ քաղաքում։ Ադեկվատ զրույցի տեսանյութերը մոնտաժվում են, կհրապարակեն, բայց պարզվում է, մի քանի մարալիկցի հետևել են իրենց համակաղաքացիների զրույցին։ Մի քիչ հեռու, մի 30-ի մոտ 50 մետրի վրայից մեծ երկու տղամարդ, երիտասարդ տղամարդ հետևում են եւ մեկ փոխկապավոր, այսպես տիպ անթա թերախոսով ինչ-որ ցուցումներ ա տալիս ինչ-որ մեկին։ Նկարահանումներից հետո ադեկվատի թիմի ճանապարհը փակել են։ Մարալիկցիների խմբին դուր չի եկել ադեկվատի հաղորդումներում իրենց քաղաքի մասին անեկդոտը։ Մարալիկ հոգեր քիպիլի քաղաք էլ իրա։ Սկսվելա նրանից, որ իրանց պետք էր սադրել մեզ ինչ-որ քայլ։ Այսինքն, երբ որ այդ մարդիկ եկան, ասացին, որ մենք ինչ-որ նենգափոխում ենք իրականությունը, մենք իրենց ասացինք, խնդիր չկա, եկեք ուղի եթել ձեզ տանք, դուք իրականության ձեր տեսանկյունը ներկայացրեք։ Հենց օրյանք հասկացանք, որ մենք չենք դիմակայելու, սկսեցին բղավել, մեզ մեղադրել, որ մենք վիրավորել ենք Մարալիկցիքին։ Ասացին, փորձեցին ճշտել այդ ինչն է, էլի վիրավորական, ասացին, դե վիրավորականը, որ Մարալիկը փոքր քաղաք է։ Տղաներից մեկը մոտեցավ, ասաց, մենք հիմա հավաքվել ենք 20 հոգով, հիմա գալիս ենք, որպեսի ձեզ հետ հաշվեհարդար տեսնենք։ Ասացինք սիրով։ Մինչ ադեկվատի օպերատորին հարվածելը, դժգոհողները հաղորդման հեղինակներից պահանջել են լքել քաղաքը, ավելին սպառնացել։ Անջատեք Facebook-յան լայվը։ Ցույց տուր քո բանը, օպերատորի բանը դուրա։ Օպերատորը ու Սիվայով լինի։ Եթե մենք լայվը անջատենք, այդտեղ տեղի ունելու ծեց կրտուկ, որի արդյունքում ինչպես ասեմ, գնալու ենք, նստենք մենք, այդ էր ամբողջ ծրագիրը, որը խափանվեց ընդամենը Facebook-ում լայվի այդ կոճակի շնորհիվ։ Ոստիկանությունը միջամտել է Երևանից եկած հյուրերին ուղեկցել ոստիկանական բաժանմունք։ Այսօր ոստիկանությունը դեպքի մասնակից 5 քաղաքացուց բացատրություն է վերցրել։ Քրեական գործ դեռ չի հարուցվել։ Մեզ լրացնելու լավագույն ձևը կլիներ մեր վրա խուլիգանության հոտված բացելը միջով 6 տարի աճա, ասում։ Ու 7, եթե առաջացին։ Հաղորդման հեղինակները հույս ունեն, որ կհարուցվի իրենց աշխատանքը, նաև ազատ տեղաշարժվելու իրավունքը խոչընդոտելու համար, եւ իրական կազմակերպիչները կպատժվեն։ Կարնե Մանգասարյան, Հրանտ Բադունց, Հայլուր։